Գոյամարտ սերիալի նկարահանումները շարունակվում են և սյուժեն մտնում է ավելի նուրբ, ավելի զգայական փուլ։ Եթե մինչև այժմ հիմնական շեշտը դրված էր պայքարի, գաղտնիքների ու վրեժի վրա, հիմա պատմությունը դանդաղ բացում է մեկ այլ կարևոր շերտ՝ սիրո կարիքը։ Դավիթը շարունակում է մնել ամենազուսպ, ամենալուռ կերպարներից մեկը։ Նա չի բարձրաձայնում իր ցավը, չի բողոքում, չի պահանջում։ Ընտանիքի հոգսը կրում է իր ուսերին առանց հաշվետվություն պահանջելու, բայց հենց այդ լռության մեջ է թաքնված նրա ամենամեծ ցավը, երբ քույրը նրան մեղադրում է, թե ինքը չի սիրել ու սիրված չէ։ Այդ խոսքերը հարվածում են ամենախորը տեղին, որովհետև գուցե արտաքինից նա սառն է, բայց ներսում չափազանց զգայուն։ Իսկ արդյոք Դավիթի կյանքում իսկապես սեր է պակասում։ Թվում է այո։ Նման կերպարի համար դժվար է պատկերացնել լիարժեք կյանք առանց սիրո։ Նա այն մարդկանցից է, ովքեր սիրելի սիրում են ամբողջ ուժով, լուռ, առանց մեծ խոստումների, բայց մինչև վերջ։ Պարզապես ճակատագիրը դեռ չի տվել նրան այդ հնարավորությունը։ Հեռուստադիտողներն արդեն ակտիվորեն քննարկում են, արդյոք նոր կին կերպար կհայտնվի սերիալում, թե արդեն գործող հերոսուհիներից մեկը կդառնա Դավիթի կյանքի կարևոր մասը։ Սոցցանցերում շրջանառվում են տարբեր անուններ՝ Էլենա Սատրյան, Այդուլ Կարապետյան, Ռոզա Դավթյան, Էմմա Մկրտչյան և այլ։ Յուրաքանչյուր անուն իր տրամաբանությունն ունի։ Ոմանք կարծում են, որ պետք է հայտնվի բոլորովին նոր հերոսուհի, մաքուր էջով, առանց անցյալի բեռի։ Մյուսները համոզված են, որ սցենարն արդեն պատրաստել է անակնկալ գործող կերպարներից մեկի հետ, անսպասելի կապ ստեղծելով։ Հետաքրքիր է նաև, որ Դավիթի սիրային գիծը կարող է փոխել սերիալի ընդհանուր դինամիկան։ Եթե Լեոյի մոտ սերը բուռն է, կրքոտ, երբեմն հակասություններով լի, ապա Դավիթի դեպքում այն կարող է լինել հանգիստ, խոր, հավատարիմ, և հենց այդ հակադրությունն էլ կարող է ավելի ընդգծել երկու եղբայրների բնավորությունների տարբերությունները։ Մի բան հստակ է՝ ստեղծագործական թիմը չի շտապում բացել բոլոր խաղաքարտերը։ Գոյամարտում յուրաքանչյուր նոր կերպար պատահական չի մտնում պատմության մեջ։ Եթե նոր հերոսուհի հայտնվի, ապա նա կունենա ոչ միայն սիրային, այլև սյուժետային կարևոր դեր։ Հնարավոր է հենց նա դառնա այն մարդը, ով կփոխի Դավիթի աշխարհայացքը, կօգնի նրան հավատալ, որ ինքն էլ արժանի է սիրո։ Հեռուստադիտողները սպասում են։ Քննարկումները թեժ են, իսկ սերիալը հերթական անգամ ապացուցում է, որ գոյամարտը միայն ֆիզիկական պայքար չէ։ Երբեմն ամենամեծ պայքարը սեփական սրտի հետ է՝ հավատալ սիրուն, երբ կյանքը քեզ սովորեցրել է միայն դիմանալ։ Իսկ դու չմոռանաս տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել, թե ինչ ես կարծում։ Իսկապես հեռուստասերիալում լինելու է նոր կերպար, թե արդեն գործող կերպարներից հնարավոր է ինչ-որ մեկին սիրի Դավիթը։ Գործող կերպարներից մնում է միայն Սարիկի քույրը և Էլիզ Մելիքյանի մարմնավորած կերպարը։ Արդյոք նրանք համապատասխան են Դավիթի հետ, թե ոչ, ցույց կտա ժամանակը, թե ինչ է որոշել սցենարիստը, ևս ցույց կտա ժամանակը, բայց որ արդեն ժամանակն է, որ Դավիթը սիրի, դա արդեն փաստ է։ Հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում հրապարակվել է Դավիթի մասնակցությամբ նոր տեսանյութ, որին կից գրված է. Դավիթի կյանքում սերն է պակասում։ Ինչ եք կարծում։ Իսկ սա հենց այնպես չէ։ Հեռուստասերիալի ինստագրամյան էջում երբեք հենց այնպես տեսանյութեր ու լուսանկարներ չեն հրապարակվում։ Սա սկիզբն է, որ շատ շուտով Դավիթի կյանքում հայտնվելու է մեկը։ Ո՞վ է նա։ Ո՞վ է սցենարիստն ու ռեժիսորը տեսնում Դավիթի կողքին։ Ո՞վ կլինի այդ դերասանուհին։ Սրանք հարցեր են, որոնք հետաքրքրում են հեռուստադիտողներին, իսկ պատասխանները շատ շուտով։ Այնպես որ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի չկորցնեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Շատ շուտով ձեզ համար կբացահայտենք, թե ով է լինելու նոր կերպարը, ում է նա մարմնավորելու և ինչպիսի կերպար է լինելու։ Եվ համոզված ենք, որ հաստատ գեղեցիկ սեր է ցուցադրվելու, այնպես որ մնացեք մեզ հետ։ Մի կորցրեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը, ավելին՝ մի փոքր ուշ։ Գոյամարտ հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, իսկ հեռուստասերիալում իսկապես թեժ է։ Դավիթ պապը հիվանդանոցում հանդիպեց որդուն երկար տարիներ անց։ Իհարկե նրա համար հեշտ չէ տեսնել որդուն, հատկապես այն բանից հետո, ինչ կատարվել էր։ Սակայն նա փորձում է փակել նրա սիրտը տանող ճանապարհը, որովհետև հասկանում է, որ Ավոն ամեն ինչում մեղավոր է։ Նա չբերեց իր որդու երեխային, գոնե այդ ժամանակ հաստատ կստանար ներում։
բայց շատ շուտով պապը հանդիպելու է Թորանը հրապարակված տեսանյութերից ու լուսանկարներից երևում է, որ Ռոզին երեխայի հետ եկել է Ավոյի հայրական տուն, իսկ դա նշանակում է, որ նրանց կապերն ամրապնդվելու են։ Նա հավանաբար փորձելու է պարզել ով է Ավոն, ովքեր են նրա ծնողները և գալու է այդ տուն։ Թե ինչ նպատակ է այդ ամենը հետապնդելու և ինչ է նշանակելու Էռնայի կերպարի համար այս ամենը, կիմանաք շատ շուտով, այնպես որ հեռուստասերիալում իսկապես թեժ է, իսկ Ավոյի շուրջ օղակը գնալով նեղանում է։ Հունանն արդեն կասկածներ ունի, որ Ավոն երկակի կյանք է վարում, իսկ դա նշանակում է, որ Ավոյի կյանքում ամեն ինչ հեշտ չի լինելու, այսուհետև նա վերահսկվելու է Հունանի կողմից, իսկ դա նշանակելու է, որ փողի աղբյուրն է կտրվում։ Դե ինչ, սպասեք հետաքրքիր զարգացումների ու նոր տեսանյութերի շատ շուտով։